Ես էլ չեմ հավատում, բայց մեկ օր ինձ հետ վլոգ։ Ես Լիլիթն եմ, ով ամեն ամիս վլոգ ա գցում, մեկ ամիս ինձ հետ, բայց քանի որ խնդրեցիք մեկ օր ինձ հետ էլ անեմ, որոշեցի փորձեմ։ Բարի լույս, այսօր գնում ենք քշելու սնոուբորդ, երևի այս սեզոնի վերջին անգամ։ Պատրաստվում եմ, արևապաշտպան քսեցի, տուշը քսեցի, սովատուս եկել։ Ուրեմն հագնում ենք տերմոշորեր անպայման։ Ու մյուս շորերս արդեն այնտեղ եմ դրել։ Բարի լույս։ Հագնում ենք շալվարը։ Չգիտեմ, խեցի բարձր եմ դրել։ Ես էլ եմ անում, արի։ Այ, որ մարդիկ երկու տեսակ են լինում։ Ես նոր-նոր սկսում եմ հələ շնչել, Լիլիթ արդեն սնոուբորդ քշելու ա գնում։ Երջանիկ, ակտիվ։ Չէ, մեր ուր են սիրուն շորը։ Այսօ, մենք սիրուն ա, որ հագնում ա, գունավոր սենց սարերում։ Ուտեմ քեզ։ Քուրս, սնոուբորդ։ Աղջի վեչերնի մազեր եմ ասում։ Աղջի վեչերնի ա մազերը։ Իհարկե։ Լոկներ։ Սա այս շլեմը դնում եմ լղվի սա գլխից։ Իմ շլեմը իր ակնոցներով։ Ուզեց։ Նախ այսպես ենք անում։ Ահա։ Սենց անեմ, համ էլ վլոգի համար լինի, էլի։ Եվ Ուր աստե, վայ, բարեց ես։ Եվ Ահա։ այսպես ենք անում, բայց ավելի սիրուն ա լինում, երբ որ նաև ակնոցներն ա արդեն Իմ դրված ամենասիրած լինում, գույնն էլի, ա, որովհետև իրա մասնա։ գույնը Վայ։ Այսենց, Շատ ապրես։ այսենց։ Այ մարդ սենց ընկերուհի պետք է ունենա։ Աջ ձախ գլուխ ոնց լավն ա։ Շատ ապրես։ Всё, գնացի ես, пока։ Կալյա տան ջերմաստիճանը մի քիչ իջածն է։ Էն օրը որ ցուրտ էր, բարձրացրել էին 50։ Լացում եմ լի։ Ես սենյակը արդեն ազատել եմ երեք շաբաթ ա։ Հա։ Իմիջիայլոց էս ամիս շատ քիչ ա եկել, 20 հազար ա գազը Հա։ եկել։ Էս սենյակս ա։ Աղջի սենյակը չի մենակ։ Բանը, ցածրացրել էին։ Հա, արի քուրս, արի այսօր ինձ համար մռցիր այս կյանքում ամեն բան։ Արի քուրս, իմ ու քո տարբերությունը։ Էս էլ իմ սումը չկա։ Շատ լավն ա լի։ Okay, let's go։ Եկա Գուրու սպորտ, վերցրեցի իմ սնոուբորդը։ Քանի որ Շուշոն ուշանում ա, ես եկել եմ կոֆե վերցնեմ։ Իրան ու ինձ էլ սմուզի կվերցնեմ, որովհետև ես սուրճ չեմ սիրում, չեմ խմում, բանանն արի սմուզի։ 11-ին Շուշոն պետք ա գար, բայց արդեն 12 անց 10 ա և նա դեռ չկա։ Մի քիչ տխրում եմ այդ պահով, որովհետև չէի ուզում ուշ գնայինք։ Իհարկե չի խանգարի հիմա մեր լավ օրվան և հաստատ բան, թեմա չի լինելու, էլի խնդիր չի լինելու իրա հետ։ Հենց չի, ես չեմ ուշանում, ես էլ եմ ուշանում, բայց տեղեր կա, որ խնդրում եմ էլի, որ չուշանամ, որովհետև այդ կարևոր ա։ Ես մի բան եմ հասկացել, եթե ինչ-որ մի բան չես կարա փոխես, չպետք ա դրանից, օրինակ հիմա ինչ օրս փչացնեմ, զուտ նրա համար, որ ուշացել ա։ Չէ, իմ ընկերուհին ա, ուշացել ա, օքեյ, մի քիչ տխուր եմ այդ առումով, բայց դե հիմա էդ ա ու հաստատ այդ պատճառ չի լինելու, որ կռվեմ իրա հետ։ Բայց օրինակ հաջորդ անգամ հաստատ բան կանեմ, ոնց որ այդ հաշվի կառնեմ ու եթե օրինակ ուշանալու ա, կասեմ ես գնամ, դու արի։ Ու վստահ եմ, որ ինքն էլ ինձ կհասկանա, էլի, այդ ժամանակ։ Ես սիրում եմ մեր ընկերության մեջ այդ պահը։ Սուրճն էլ ու սմուզին էլ պատրաստ ա, բայց Շուշուն դեռ չկա։ Շուշուն վերջապես եկավ։ 30 տարի չէ Հայաստան, Հա։ Սանկտ Պետերբուրգից։ Ինչ ա որ։ Լսել ենք, որ սիրուն ա շատ։ Հա, ես էլ եմ ուզում գնամ։ Белые ночи. Այ դրա համար, հա, ամենաշատը։ Շուշ, ինձ ինչ ես պատիվ տալու ուշանալու համար։ Պատին կարա։ Ինչ ասի։ Կմտածեմ։ Իմիջիայլոց հաց չեմ կերել, բայց պայուսակի մեջ բանան կա և բանանով նարինջով սմուզի եմ։ Մերսի շատ։ Հասել ենք, հա, շատ գունավոր է, շատ լավն է։ Հեսա տանջանքները սկսում ա մեր։ Բան է, Ռոպանովի։ Էս պահը որ պիտի մի ոտդ կոճկես։ Մոռացել էի։ Եվ այսպես մենք սկսել ենք քշելը։ Հեսա նկարելու ընթացքում զմփալու եմ խայտառակ։ Oh, sister! How are you, sister? Be anurena. Հո, կքնեի մի քիչ։ Ահա որ սով։ Վաու, ուժեղանում է ձյունը։ Հələ։ Չի երևում։ Էս էլ մեր ֆրիռայդը։ Չեմ կարող ելնեմ։ Արի ինձ է հանի։ Այստեղ ձյունը շատ է։ Այն տարականները, որոնք գնում են մեջքի վրա, չեն կարող բռնեն։ Ես խրվել եմ։ Դիմացի կանցի։ Դե դաժե չի լինում, որտեվ դա ինչքան ձյուն ա տակս հավաքվել։ Առաջ գնա մարմնով։ Դիմացի կանցի, դիմացի։ Դիմացի։ Էհա, բայց սպասի։ Ահա։ Դիմաց, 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 давай, ահա։ Всё։ Հիմա գլխի գնում ենք։ Հոգնեցի։ Ցավոտ է։ Просто ողնաշարը չգիտեմ ոնց ծռվել։ Ապրենք մենք։ Հպարտանում եմ։ Նորմալ։ Չէ, առաջին անգամ էր։ Այսքան ձյան մեջ քշեցինք։ Այո։ Էս դու առանց ընկնել, օպա։ Նենց էլ լավ ընկար։ Նենց էլ լավ ընկար։ Ժամը 5-ն է, հələ 5-ը չկա։ Սա ուտելու տեղերը փակ է։ Հոտ-դոգ էի ուզում ուտեի։ Հիմա ասել են ստեղ ռեստորան կա, գնամ տենամ ինչ կարամ ուտեմ։ Թե չէ ուշքս կգնա արդեն։ Չեմ կարող ես այսպես։ Գուշակեք մեկ անգամից փակ է։ Ասենք ով է այսքան շուտ սաղ փակում, սովից մեռա։ Ասա սաղի վրա մուննաթ եմ գալու։ 6:30 եք փակվում, 6:30 ձեր կաֆեները, ռեստորանները փակ եք։ Վայ, կամ գոնե մի հատը բաց թողեք, հիմա պիտի բարձրանանք վերև։ Այսօր մեր հետ Վահագն էլ է քշում։ Ուր ա Շուշուն։ Կերած։ Վահագի թզբեխը։ Բասի նորմալ որ երևա։ Բասի։ Էս ինչ է, այս հնդկական։ Ազիզ։ Ազիզ։ Օպա, օպա, օպա։ Օպա, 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 օպա։ Շուշան ջան, ձեր կարծիքը այսօրվա մասին։ Ինչ օր է։ Շատ լավ օր է։ Ապրենք մենք։ Թխեմ։ Արի։ Հոգնած, մեռած, հասա տուն։ Սո գնամ մի հատ տաք լոգանք ընդունեմ։ Երեխեքը կանչել են իրանց տուն, հետո հենց տուն, գնանք որ բանը նայենք Arm Games-ը, երեխեքը դե խաղում են, Շուշոն, Էդոն և Ագնեսը։ Սա մտնեմ լողանամ ու հասկանամ գնում եմ, թե պառկում եմ քնեմ։ 90% պառկելու եմ քնեմ, բայց սոված էլ եմ, մի բան կսարքեմ կուտեմ նոր։ Բայց ինչ, թե պատվիրեմ, չգիտեմ, լավ, հեսա գնամ տուն տենամ ինչ կա տանը։ Բա Լիլիթ ջան, լողացի։ Ոչ մի բան չսարքեցի, պատվիրեցի։ Հեսա ցույց տամ։ Ուրեմն պատվիրել եմ սենց բանջարեղենով ուդոն եւ հավով բաո, երևի ճիշտ եմ ասում անունները։ Ստուգում եմ մենք ջուր ունենք, թե չէ։ Դեռ չէ։ Այս դեմքի սուտ միշտ դեղ եմ քսում։ Դրա մասին, եթե չեմ սխալվում, ասել եմ արդեն։ Չէ, չեմ ասել։ Ուրեմն դեմքիս որ դուրս է տալիս, ես միշտ տենց դեղ եմ քսում, որ դուրս տվածները անցնի։ Ինձ թվում էր ես այդ դրա մասին խոսացել եմ, բայց խոսացել եմ ուղղակի մի ամսվա վլոգի մեջ, ոչ թե մի օրվա։ Իմանաք, չվախենաք էլի դեմքս դելոք ասեք ինչ։ Չգնացի Էդոյի տուն, ասացի լավ, ստեղից գնայեմ։ Arm Games-ը։ Հիմա էլ դրած մեր Եվրատեսիլի երգի ռեակցիաներն եմ նայում։ Իմիջիայլոց լսել եք մեր Եվրատեսիլի երգը, հավանել եք, գրեք կոմենտներում։ Գիշերով Երևան City-ից ջուր եմ պատվիրել։ Ես դեմքիս դեղը մաքրում եմ, որ այդ մարդը չգա ինձ տենա վախենա, բայց մեջը չկա։ Ակս մենք հələ ջուր չունենք, մենք հələ ջուր չունենք։ Ջուր, որովհետև մեր ջուրը վերջացել է։ Կրանից ջուր չենք խմում, որովհետև մեր ջուրը շատ վատն է։ Peanut butter ուտեմ։ Ինչ, որ վաղը մրգային սալատ սարքեմ, կիվին ունենք, բանան ունենք, խնձոր ունենք, նարինջը չունենք։ Ինչ որ շատ տարօրինակ վարունգի նման ավոկադոներ է։ Կոլա զերո։ Մինչև գնանք Ագնեսի հետ առևտուր անելու, արդեն ժամանակն է։ Մեր ծաղիկները դեռ կանգուն են ստեղ Պեդրոյի մեջ, քանի որ ծաղկաման դեռ հələ չունենք։ Ես սիրում եմ մեր տունիկը։ Այս անկյունը вообще հիմա շատ-շատ եմ սիրում։ Էն էլ ես եմ ստեղ շատ քիչ ամաններ կա կեղտոտ։ Չգիտեմ, այսօր կլվանամ, թե կթողեմ վաղվա։ Դեբիլ եմ է։ Ասա Լիլի ջան, ոնց լվալու ջուր չունենք։ Մոնտաժներս էլ վերջացրեցի։ Սենց iPad-ի մեջ տեքստը գրեցի, voice-over արեցի, հիմա պատրաստվում եմ մի բան նայեմ, որովհետև քունս չի տանում հələ։ Մտածում էի պետք է շուտ քնեմ, որովհետև այդքան էներգիա եմ ծախսել, բայց արի ու տես, որ ոչ։ Ոչ մի կինո էլ չնայեցի, քնում եմ։ Լույսերը անջատեցի։ Չմոռանաք subscribe անեք։ Եթե հետաքրքիր էր, կոմենտ գրեք, որ օրվա վլոգեր էլի անեմ։ Բարի գիշեր։ Բոլորիդ լավ երազներ։